ժամանակ է մնացել, շուտով ընտրություններ են։ Չեք կարծում, որ ժամանակն է վարչապետի ձեր թեկնածուի անունը հրապարակել։ Դեռ ոչ, ժամանակ։ Ինչու 5 օր է մնացել։ Որ ժամանակը լինի, կասեմ։ Ընտրողների համար ավելի հարմար չի լինի եւ շատ հարմար կլինի։ Չի որ դուք սա հաշվարկած համար են քվեարկելու։ Ծառուկյանի համար են քվեարկելու, Ծառուկյանն էլ ժողովրդին իր պատասխանը կտա։ Պարոն Ծառուկյան, օրօրի ավելի սաստկանում են սահմանափակումները արտահանման, տնտեսվարողները, մարդիկ կանգնել են անելանելի վիճակում։ Ինչ ելք եք առաջարկում դուք։ Ես առաջարկի ասել եմ, ես դա մեկ ամիս առաջ եմ ասել, որ այսօր հարկավոր է քայլեր ձեռնարկել, որտեվ տնտեսությունը, ես նորից եմ ասում, դա չի լինում իշխանամետ կամ ասենք թե անդիմադիր։ Տնտեսությունը կամ զարգանում է, կամ քանդվում է։ Այսօր բերել են արդեն քանդման եզրին, անդունդի վրա կանգնացել են բոլոր, ասենք թե վարկերի տակ, աշխատողների աշխատավարձ, որ չգիտեն, ապրանքը թափում են, այսօր հայտարարում են ավելի այլ ընտրանք ունեն։ Ձեր ցավը տանեմ, կարամ գրեմ, ստորագրեմ։ 10 տարի նրանք չեն կարող այլ ընտրանք ստեղծեն։ Ժողովուրդը տուժելու են, սննկանալու են, աղքատանալու են, քանդվելու է, վերանալու է։ Էս իմ ասած, ասացին դե կվստահեն, կտան, մի օրում կբացեմ համարժեք հարգանքով կանաչ ճանապարհ բոլորի համար։ Պարոն Ծառուկյան, Արարատ ցեմենտի մասով եմ ուզում հարցնել։ Դուք տեղյակ եք կառավարիչ նշանակելու մասին, կա խոսակցություն, նշանակվել է, գիտեք, վարչապետ Փաշինյանը պետականացման մասին էր խոսել, ինչ գործընթաց կա հիմա։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ, միայն լսել եմ, ասել են, ես էլ ասել եմ, որ ես հիմնական իմ խոսելուց, ժողովուրդը որ ավելի, ասենք թե ընդունել եմ դառը, հասկանալի խոսում են, ինքը լիարժեք նայելով, հարցումներ անելով, դրա համար ինքը ունի ցելուլար, չգիտեմ, 25 տարվա գործան առել եմ։ Տեղը տեղին կազմակերպել եմ, ներդրումն արել եմ, հարկերը տալիս եմ, ամսական 500 միլիոն հարկ եմ տալի, 1400 մարդ պահում եմ, այսօր շինարարության կառուցելու, սարքելու համար որևէ դիտողություն, բացթողում չկա։ Ինչ հիմունքների վրա, եթե այսօր խլելով է, այս երկիրը կարա զարգանա, որից մի մարդ, էլի այս երկրում փող կդնի, իմ ճիշտ խոսալու, տեղը տեղին ասելու համար, դա համար ասենք թե բան են անում, որ պետք է խլեն օրենք առաջ բոլոր հավասեն, կա տենց օրենք, իրանց ցավն էլ տան։ Այսինքն դուք չեք կարծում, որ խախտումներով է եղել սեփականաշնորհման գործը։ Այսինքն խախտումը ո՞րն է այդ, դուք գնացեք մի հատ վերցրեք, նայեք։ Դատախազությունն է պնդում դրա համար։ Դե դատախազությունը փնտրում է, թող փնտրի։ Ես ասում եմ այն ժամանակ Շվեյցարիայից է եղել առաջի մարդը, որ պետք է գար, եկել է ներդրման համար, տեսել է գործարանի վիճակը, վախից թող է գնացել է։ Առաջին եղել է։ Գործարան եղել է պարտքի տակ, 7 միլիոն դոլար գազի համար, միլիարդ 900 միլիոն հարկեր պետք է տար, հոսանքի փող տային, աշխատավարձ տային։ Այդ սաղ արել ենք, ինչի տակ ստորագրել են, 1-ին 10 ավելացել ենք, հիմա ամսի 22 թվականից էլ մոտարապես 20-25 միլիոն ներդրում եմ արել, որ այսքան շինարարություն, այսքան պահանջարկը սարքենք, կառուցենք, զարգացնենք։ Ես սարքող, կառուցող մարդ եմ։ Ես քանդող, բռնող չեմ։ Պարոն Ծառուկյան, հարակից հողերի մասին էլ այսօր դատախազությունը, որ այսպես ասած ձևական աճուրդներով են այդ հողերը, մոտ 70 Ուրեմն ով որ, ներողություն, թող դատախազություն, թող դիմեն, իրանց ցավը տանեմ։ Ես աճուրդ սարքող եմ, համայնքատիրությունն արել, թող էդան պատժեն, ներկայացրել են, մասնակցի առել եմ։ Եթե ես իմ թիմով արած լինեի, դա ուրիշ, արել է համայնքը, արել է, մենք էլ արել ենք։ Վերադարձի հայց է ներկայացվել։ Ինչ Դուք պատրաստվում եք դատարանում մինչև վերջ, այսպես ասած, պայքարել, թե կվերադարձնեք պետությանը։ Հարակից հողերը վերադարձնելու հայց է Ես ներկայացվել։ նորից եմ ասում, եթե դա անօրինական է, խնդրեմ, հարց չկա, բայց եթե համայնքը ներկայացրել է աճուրդ, տենդեր, մենք մասնակցել ենք, ես კი խաբարել չեմ, գնել ենք, ի՞նչն է խնդիր։ Հիմա երևի ուզում են դա հետ վերցնեն, որ ադրբեջանցիները գան ցեմզավոդ էլ դնեն, թող գան օրենքին, օրենքի առաջ բոլորը հավասար։ Պարոն Ծառուկյան, իսկ բանավեճին առաջին համարների դուք մասնակցելու եք։ Քանի որ հանդիպումներ ա դրած, դրա համար չգիտեմ։ Շնորհակալ։ Ամսի 4-ի մասին է խոսքը երեկոյի։ Դե ամսի 4-ին մենք հանդիպ Երևանում ամենամեծ մեր հանրահավաքն ա։